Օրհնյալ Տեր, որ հերկինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկես արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերկինս եւ հերկրի։ Ասած մեր հանապազոր տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեզի քոյ արքայություն եւ զորություն եւ փառքավիտյանս ամեն իմաստություն Հոր Հիսուս, տուր ինձ իմաստություն ըստ բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ, ի չար խորհրդոցի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն։ Համեցեք։ Վերջում, ովքեր որ նստած են, լսվում է նորմալ ձայնը։ Մենք այսօր շարունակենք, բնականաբար պիտի շարունակենք գործ կառաքելոցը եւ գործ կառաքելոցի 11-րդ գլուխն ենք հասել։ Առաքյալները և Հրեաստանի կողմերում գտնվող եղբայրները լսեցին, որ հեթանոսների մեջ են ընդունել Աստծո խոսքը, բայց երբ Պետրոսը Երուսաղեմ եկավ, թլպատությունից դարձի եկած հավատացյալները քննադատում էին նրան և ասում, թե չթլպատված մարդկանց մոտ մտավ և նրանց հետ կերավ, և Պետրոսն սկսեց հերթով պատմել նրանց ու ասել. Ահա ես Հոպե քաղաքում աղոթում էի և հափշտակության մեջ ընկնելով մի տեսիլք տեսա, իջնում էր սփռոցանման մի մեծ անոթ 4 ծայրերից երկնքից կախված, որը հասավ մինչև ինձ մոտ։ Մինչ ակնապիշ նայում էի դրան, տեսա երկրի չորքոտանիներին, գազաններին, սողուններին և երկնքի թռչուններին, և լսեցի մի ձայն, որն ինձ ասում էր. վեր կաց Պետրոս, մորթիր և կեր, բայց ես ասացի. Քավ լիցի Տեր, որովհետև իմ բերանը երբեք պիղծ և անմաքուր բան չի մտել։ Երկրորդ անգամ երկնքից ձայնը ինձ պատասխանեց. ինչ որ Աստված մաքրագործել է, դու այն պիղծ մի համարիր։ Այս պատահեց 3 անգամ, և ամեն ինչ վերստին երկինք վերացավ։ Եվ ահա այն պահին 3 մարդ, որ Կեսարիայից ինձ մոտ էին ուղարկված, եկան և կանգնեցին այն տան առաջ, որտեղ ես էի գտնվում։ Եվ հոգին ինձ ասաց, որ գնամ նրանց հետ առանց երկմտելու։ Ինձ հետ եկան նաև այս 6 եղբայրները, և մենք մտանք այն մարդու տունը։ Նա մեզ պատմեց, թե ինչպես իր տունը տեսել է հրեշտակին, որ կանգնել ասում էր. Հոպե մարդ ուղարկիր և Պետրոս կոչված Սիմոնին կանչիր, որ քեզ պիտի ասի Աստծո խոսքը, որոնցով պիտի փրկվես դու և ամբողջ քո տունը։ Եվ երբ սկսել էի խոսել, Սուրբ Հոգին իջավ նրանց վրա, ինչպես որ իջել էր մեզ վրա սկզբում։ Հիշեցի Տիրոջ խոսքը, որն ասում էր. Հովհաննեսը մկրտեց ջրով, բայց դուք կմկրտեք Սուրբ Հոգով։ Եվ եթե Աստված միևնույն պարգևը հավասարապես տվեց նրանց, ինչպես և մեզ, երբ Տեր Հիսուս Քրիստոսին հավատացինք, ես ով էի, որ կարողանայի Աստծուն արգելք լինել։ Այս լսելով լռեցին և փառավորում էին Աստծուն ու ասում. ուրեմն Աստված հեթանոսներին ևս դեպի կյանք տանող ապաշխարություն տվեց։ Գիտեք, որ գործ կառաքելոցի հեղինակը Ղուկաս Ավետարանիչն է։ Ղուկասը Տիրոջ աշակերտներից, ով նաև գրել է Ավետարանը, Ղուկասի Ավետարանը։ Ղուկասը իբրև գործ կառաքելոցի հեղինակ, ըստ երևույթին բավականին մեծ կարևորություն էր տվել և տալիս Կորնելիոսի և Պետրոսի այս պատմությանը, որ
բառացիորեն երկու անգամ է պատմում այս պատմությունը։ Մեկ 10-րդ գլխում, որին մենք ծանոթացանք նախորդ մեր հանդիպման ընթացքում եւ նաեւ այսօրվա ընթերցվելիք 11-րդ գլխում։ Այսինքն երկու անգամ Ղուկասը հատուկ կրկնում է այս պատմությունը եւ կրկնում է բառացիորեն, այսինքն ընդհանուր նկարագրությամբ չէ, որ երկրորդ անգամ կրկնում է։ Գիտեք, հաշվի առնելով այն հանգամանքը, գուցե շատ մանրուք թվա, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ առաջին դարում թղթի վրա կամ պապիրոսի վրա գրել որևէ տեքստ եւ հաշվի առնելով, որ դա ինչքան թանկ էր այդ մագաղաթը, պապիրոսը ստանալը, եթե դուք հետևեք կտեսնեք, որ այդ մատյանների վրա, երբ որ գրիչները որևէ բան գրում էին կամ արտագրում էին, փորձում էին նաև կիրառել հնարավորինս շատ համառոտագրություններ, որ տեղը քիչ զբաղեցնի եւ տեքստը հնարավորինս բովանդակային առումով շատ լինի։ Այսինքն դա շատ թանկ հաճույք էր։ Այսինքն այստեղ բայց հետաքրքիրը այն է, որ Ղուկաս ավետարանիչը այստեղ ոչինչ չի խնայում եւ տեսականորեն կարող է, չէ, ընդամենը մի ակնարկով հիշեցնել հղում անելով 10-րդ գլխին, բայց ինքը չի զլանում եւ ոչնչի առաջ կանգ չի առնում ու երկրորդ անգամ ամբողջությամբ այս պատմությունը գրի է առնում։ Ուրեմն նշանակում է, որ ինչ-ինչ պատճառներով Ղուկաս ավետարանիչը այս պատմությունը Կորնելիոսի եւ Պետրոսի հանդիպումը, նրանց քարոզելը, մկրտվելը, քրիստոնյա դարձը բավականին այսպես կարևորել է եւ հատուկ շեշտադրում է անում։ Գիտեք, խնդիրը կայանում է նրանում, որ այդ ինչու մեր նաեւ կարևոր է պատմությունը նորից հիշելը եւ ինչու Ղուկաս ավետարանիչը այդպես հատուկ կարևորեց այս պատմությունը։ Խնդիրը այն էր, որ կար մտավախություն առ այն, որ քրիստոնեությունը կարող էր մարդկանց որոշակի շրջանակների կողմից, ոչ իհարկե բոլոր, բայց որոշակի շրջանակների կողմից ընկալվել որպես մովսիսականության կամ հրեական կրոնի մի ճյուղ։ Քանի որ չէ, հրեական միջավայրից դուրս եկավ քրիստոնեությունը եւ նախ առաքելական շրջանում հիմնականում քարոզվում էր հրեական համայնքներում քրիստոնեությունը, առաջին քրիստոնյաները հրեաներն էին եւ բնականաբար շատ մարդկանց մոտ կամ որոշակի այսպես խավի մոտ մարդկանց կարող էր այդպիսի տպավորություն առաջանալ, որ քրիստոնեությունը մովսիսականության ընդամենը մի ճյուղ է։ Բայց այստեղ Ղուկաս ավետարանիչը եւ նաեւ առաքյալները հետագայում իրենց քարոզչության ընթացքում հատկապես սրա վրա ուշադրություն դարձնելով ուզում են ընդգծել, որ քրիստոնեությունը մովսիսականության ճյուղ չէ։ Քրիստոնեությունը բոլորովին այլ, այսպես բովանդակությամբ եւ առաքելությամբ հստակ կրոնական կամ փրկagorցական, այսպես առաքելություն ունի յուրաքանչյուր մարդու կյանքում։ Որքան էլ որ ինքը 5 կտակարանի շարունակությունն է եւ լրացումն է, ամբողջացումն է 5 կտակարանի, բայց որպես ուսմունք ինքը մովսիսականության ճյուղ, որպես այդպիսին դիտարկել չի կարելի։ Եվ այս էր նաեւ սրանով էր նաեւ պայմանավորած այն հանգամանքը, որ եթե դու մարդուն հեթանոսին պարտադրում ես, որպեսզի թլպատվի, որ հետո դառնա քրիստոնյա եւ մկրտվի, այս դեպքում կա այդ վտանգը նաեւ դիտարկելու, որ սա մովսիսականության այս կրոնը կամ քրիստոնեությունը մովսիսական մի ճյուղ էր։ Դրա համար առաքյալները 50 թվականին մեր թվարկության առաջին առաքելական ժողովը տեղի ունեցավ Երուսաղեմում։ Հենց այս թեման քննարկելու նաեւ, բացի որոշակի այլ կանոններ ընդունելուց առաքելական այդ ժողովում, ամենակարևոր հարցերից մեկը սա էր, քննարկվում էր այն հարցը, թե արդյոք պետք էր հեթանոսներին պարտադրել, որպեսզի դառնային քրիստոնյա դառնալու ճանապարհին պետք է թլպատվեին, թե ոչ։ Եվ առաքելական ժողովը ի վերջո որոշեց, որ ոչ, պարտադիր պայման չէ թլպատությունը, եւ ցանկացած մարդ կլինի հեթանոս, կլինի հրեա, որևէ մեկը կարող էր մկրտվել առանց արգելքի։
Եվ Ղուկաս ավետարանիչը նորից հիշելով Կորնելիոսի եւ Պետրոսի պատմությունը հենց սրան է անդրադարձանում եւ սա է ուզում, այս գիտակցումն է ուզում մարդկանց մեջ ամրացնել, որովհետեւ ինչպես որ ինքն է նկարագրում Պետրոսին թլպատված եւ հետո քրիստոնյա դարձած մարդիկ մեղադրում էին, այսինքն հրեաները, հա, մեղադրում էին, որ դու հեթանոսների հետ ես շփվում, հեթանոսների հետ ես սեղան նստում եւ նրանց հետ ես ուտում, այսինքն այստեղ խստորեն պետք էր պահել ըստ հրեական կրոնական պատկերացումների, խստորեն պետք էր պահել սրբության օրենքը, որովհետեւ եթե հրեան շփվում էր կամ հեթանոսի հարկ էր մտնում եւ մի սեղանի շուրջ նստած նրանց հետ ընթրում էր կամ ճաշում էր, ուրեմն պղծվում էր։ Բայց Պետրոսը չվախենալով այդ օրենքից, Աստծո հոգու առաջնորդությամբ Պետրոսը գնաց հեթանոսի տուն, կերավ նրանց տանը, քարոզեց եւ հետո նաեւ մկրտեց Կորնելիոսին եւ իր ամբողջ ընտանիքին։ Հետաքրքիր է նաեւ այն հանգամանքը, որ Պետրոսը չի հակադրվում կամ հակադրվելով այս թեզին, որ դու սխալ արեցիր, որ գնացիր հեթանոսների տուն մտար, նրանց հետ կերար եւ նաեւ մկրտվեցիր, այն էլ առանց այդ մարդկանց թլպատելու, Պետրոսը հակադրվելով այս մեղադրանքին ոչ թե արդարանում է, այլ բերում է վկայություն, պարզ վկայություն, ինչ տեղի ունեցավ։ Այն ինչ որ մենք արդեն երկու անգամ կրկնվում է այս հատվածում Կորնելիոսի պատմությունը, մարդը ներկայացնում է, որ այսպիսի բան տեղի ունեցավ, եւ եթե այս մարդիկ մկրտվեցին եւ հոգին իջավ իրենց վրա, ես ով եմ, որ ընդդիմանամ Աստծո կամքին, եւ պատահական չի, որ Պետրոսը որպես վկա բերում են, ասում է 6 եղբայրներ ինձ հետ էին, ինքն էլ 7-րդն էր, իսկ հրեական օրենքի համաձայն, եթե 7 մարդ վկայություն են տալիս նույն բանի մասին, դա համարվում էր ճշմարտություն, դա արձանագրված փաստ էր, ուստի Պետրոս Առաքյալը ոչ թե արդարանում է պաշտպանվելիս կամ հակադարձում է, այլ ընդամենը փաստերն է արձանագրում, ինչ տեղի ունեցավ այն իրողությունը, որը տեղի ունեցավ Կորնելիոսի տանը։ Այս իրողությունը մեզ համար առիթ է նաև փաստելու հետևյալ բանը, որ քրիստոնեությունը միշտ բոլոր ժամանակներում եւ նաև այսօր վկայված է փաստերով։ Ենթադրությունների վրա քրիստոնեությունը հիմնված չէ։ Հստակ փաստերով, թե ինչպես Աստված գործում է յուրաքանչյուրիս կյանքում, Սուրբ Հոգու ներգործությունը ինչքան իրական է յուրաքանչյուրիս կյանքում, սրանք հստակ փաստեր են։ Իհարկե, շատերը պիտի փորձեն իրողություններն ու փաստերը նույնացնել տրամաբանական եզրահանգումների հետ, դրանք իրականում տարբեր բաներ են, որովհետև այսօր շատ հաճախ մարդիկ տրամաբանորեն կարող են եզրակացնել, որ քրիստոնեությունը մովսիսականության մի ճյուղ է, կամ մարդիկ կարող են տրամաբանորեն եզրակացնել, որ քրիստոնեության մեջ ճշմարտության որևէ բան գոյություն չունի։ Այսինքն մարդկային տրամաբանությունը եւ երևակայությունը կամ մեր ենթադրությունները ամեն եզրահանգումի կարող են բերել։ Ես խոսքս այս տրամաբանական եզրակացությունների կամ ենթադրությունների մասին չէ, այլ իրական փաստերի յուրաքանչյուրիս կյանքում տեղի ունեցած եւ տեղի ունեցող։ Որտեւ Քրիստոս այնպես չի, որ հազարավոր տարիներ առաջ ինչ որ բան է արել, քարոզել է, մկրտել է, կամ, չգիտեմ, հրաշքներ է գործել, ինչ որ բաներ է մարդկանց սովորեցրել, մենք էլ այսօր այդ պատմությունները անընդհատ հիշում ենք, մեր հիշողության մեջ թարմացնում ենք եւ այդ պատմություններից դասեր ենք քաղում։ Չէ, քրիստոնեությունը այդպեսին չէ։ Քրիստոս այսօր էլ շարունակում է գործել։ Նույն հրաշքները, նույն պատգամները, նույնքան կենթանի է Քրիստոս նաեւ այսօր։ Եվ ամեն մեկիս կյանքում յուրաքանչյուր հավատացյալ մարդու համար այդ հստակ փաստ է, որը ոչ թե տրամաբանական վերլուծության կարիք ունի, այլ ապրվելու կարիք ունի։ Դրանով պետք է ապրել։ Այս է պատճառը, որ շատ հաճախ, երբ որ մարդիկ քրիստոնեությանը վերաբերող տարբեր, այսպես
իրողությունների, պատմությունների, դրվագների վերաբերյալ ասում են, որտեղ է դրա գիտական ապացույցը։ Գիտեք, եթե մենք պիտի գիտական ապացույցներով առաջնորդվենք, այնպես չի, որ գիտական ապացույցները միշտ 100% բացարձակ ճշմարտություններ են։ Այսինքն ամեն ինչ չի, որ գիտական ապացույցների վրա պիտի հիմնել։ Ես գիտությանը դեմ չեմ, բայց օրինակ ասենք, եթե ես իմ երեխային սիրում եմ, ես դա գիտությամբ չէ, որ պիտի փաստեմ։ Եթե որևէ մեկի նկատմամբ ես ունեմ որոշակի այսպես հարգանք եւ բացառիկ վերաբերում, գիտությամբ չի, որ ես դա պիտի փաստեմ, կամ չպետք է տանեմ դա լաբորատոր պայմաններում ուսումնասիրեմ, փաստելու համար իմ սերը կամ իմ հարգանքը դիմացի նկատմամբ արդարացված է կամ ոչ, կամ դա կա գոյությունի թե ոչ։ Իրականում կան իրողություններ հոգևոր կյանքին վերաբերող, որոնք որ մենք ապրում ենք եւ այդ յուրաքանչյուրիս կյանքի համար ճշմարտություն է, բայց պայմանով, եթե մենք դա ապրում ենք, ոչ թե ուղղակի գեղեցիկ խոսում ենք։ Այո, շատ հաճախ մարդիկ քրիստոնեական ճշմարտությունների վերաբերյալ ունեն կասկածներ, երբ որ տեսնում են դիմացինը, ով ինքն իրեն քրիստոնյա է համարում, միայն խոսում է ճշմարտությունների մասին, բայց գործնականում ոչինչ չի անում։ Եվ բնական է, որ այս դեպքում հարց է առաջանում մարդու մոտ, որքանով դա ճիշտ է կամ որքանով դա հնարավոր է։ Իսկ քրիստոնեությունը, առհասարակ քրիստոնեական կյանքի ընթացքին ավելի շատ կարևոր են ոչ թե խոսքերը, այլ գործը։ Այն կյանքը, որը որ մենք ապրում ենք, եւ այդ կյանքի մեջ են վկայությունները քրիստոնեության ճշմարտացիության։ Այստեղ է եւ այս փաստերի մասին է, ապրված փաստերի մասին է խոսքս։ Որովհետեւ յուրաքանչյուրիս համար, ինձ համար հստակ է, որ ես կամ, ես գոյություն ունեմ։ Ինձ համար հստակ փաստ է, որ Աստված իմ կյանքում գոյություն ունի։ Ինձ համար հստակ փաստ է, որ Աստված իր կյանքը տվեց իմ փրկության համար։ Եվ սա ես ոչ թե գիտությամբ կամ գիտական սկզբունքներով պիտի ապացուցեմ, այլ գործնական կյանքով, իմ իսկ օրինակով։ Ուրիշ տարբերակ գոյություն չունի այս ճշմարտությունը բացահայտելու, պարզապես պետք է ապրել այդ ճշմարտությամբ։ Եվ այդ ճշմարտությունը կդառնա առավել, քան իրական յուրաքանչյուրիս կյանքով։ Քրիստոնեությունը իրականում փոխում է մարդուն, վերացնում չարը, մարդու մեջ զորացնում բարին, մարդու մեջ բացահայտում լույսը, այն լույսը, որի այսպես որի ներքո բացահայտվում է նաև այն աստվածային պատկերը, որով որ ստեղծվել ենք յուրաքանչյուրս։ Այս դեպքում նաև մեր կյանքում գործում են Սուրբ Հոգու շնորհները, որը որ մենք ստանում ենք մկրտությամբ։ Քրիստոնեության մեծագույն թշնամին այդ սուտն է։ Եվ մարդկային սուտը, այն սուտը, որը որ մենք միշտ բերում ենք իբրև արդարացում մեր չարացի համար։ Եվ դրա համար շատ հաճախ հովվական կյանքի ընթացքին մարդկանց հետ աշխատելիս ես հաճախ եմ ասում, մի խաբեք ինքներդ ձեզ եւ երբեք մի արդարացեք։ Քրիստոնյան իրավունք չունի արդարանալու որևէ պարագային, ինչ-որ Պետրոս Առաքյալի օրինակն ենք տեսնում։ Մեղադրեցին, ինքը չարդարացավ, ինքը չհակադրվեց, ինքը ընդամենը փաստերը արձանագրեց։ Այն ինչ որ ինքը տեսել է եւ այն ինչ որ իր հետ տեղի է ունեցել։ Եվ սա լավ օրինակ է յուրաքանչյուրիս համար։ Եվ ամենամեծ խնդիրը քրիստոնեության մեջ, որ մենք ունենում ենք, այն պահից է սկսում, երբ որ մենք սկսում ենք ինքներս մեզ խաբել։ Երբ որ մեր գործը եւ մեր խոսքը չեն համապատասխանում իրար։ Հայտնի այդպիսի ձևակերպում կա, եթե չեմ սխալվում, Գարեգին առաջին վեհափառի խոսքն է, ասում է, որ ճշմարտությունը կամ կարելի է նաև ասել քրիստոնեությունը խոսքի ու գործի ներդաշնակությունն է։ Երբ որ քո խոսքը եւ գործը ներդաշնակ են իրար եւ իրար չեն հակադրվում։ Այբ որ մարդը սկսում է խոսել մի բան եւ անել ուրիշ բան, սա հենց այն սուտն է, որը համար առաջին թշնամին է մեր քրիստոնեական կյանքի։
Եվ եթե սրան հակառակ մեր խոսքը եւ գործը ներդաշնակ են, սա լավագույն վկայությունն է քրիստոնեության ճշմարտացիության։ Ուրիշ ճանապարհ փաստելու քրիստոնեական ճշմարտությունները հնարավոր չէ գտնել։ Ստեփանոսի դեմ կատարված հալածանքի հետևանքով ցրվածները հասան մինչև Փյունիկե, Կիպրոս եւ Անտիոք։ Նրանք ոչ ոքի չէին քարոզում խոսքը, այլ միայն հրեաներին։ Եվ նրանց միջից որոշ մարդիկ, կիպրացիներ ու կյուրենացիներ, Անտիոք մտնելով հույներին էին դիմում, ավետարանելով Տեր Հիսուսին։ Տիրոջ ձեռքը նրանց հետ էր, եւ հավատացյալների մի մեծ բազմություն դեպի Տերը դարձավ, նրանց մասին այս լուրը Երուսաղեմ գտնվող եկեղեցու ականջն ընկավ, եւ Բարնաբասին անմիջապես ուղարկեցին հասնելու մինչև Անտիոք։ Երբ նա եկավ ու տեսավ Աստծո շնորհները, ուրախացավ եւ հորդորում էր բոլորին, որպեսզի նրանք հոժար սրտով փառված մնան Տիրոջը, քանի որ բարի, սուրբ հոգով եւ հավատքով լցված մարդ էր։ Եվ Տիրոջը շատ ժողովուրդ արեց, ապա Բարնաբասը գնաց Տարսոն Սողոսին փնտրելու եւ նրան գտնելով բերեց Անտիոք ու նրանք երկուսով մի ամբողջ տարի հավաքվում էին եկեղեցում եւ ուսուցանում մեծաթիվ մարդկանց, աշակերտածներն առաջին անգամ Անտիոքում քրիստոնյաներ կոչվեցին։ Փաստորեն քրիստոնյա կոչումը կամ այդ տերմինը Անտիոքից է առաջացել, առաջին անգամ Անտիոքի նորադարձներին են կոչել քրիստոնյաներ։ Առաջի դար։ Այդ օրերին Երուսաղեմից մարգարեներ իջան Անտիոք։ Նրանցից Ագաբոս անունով մեկը վեր կացավ եւ հոգու միջոցով կանխանշեց, որ ամբողջ աշխարհում մեծ սով է լինելու, որը եւ եղավ Կլավդիոս կայսր օրոք։ Բայց Անտիոքիա աշակերտները որոշեցին յուրաքանչյուր նստիր կարողության նպաստ ուղարկել Հրեաստանում բնակվող եղբայրների կարիքների համար, որ արդարև արեցին Բարնաբասի եւ Սողոսի ձեռքով, ուղարկելով եկեղեցու երեցներին։ Իրականում այս հատվածը 11-րդ գլխի 2-րդ հատվածը պատմական մեծագույն փաստ է, որի մասին խոսվում է եւ վկայում է։ Առաջին անգամ լինելով քրիստոնեությունը գիտակցաբար քարոզվում էր հեթանոսներին եւ սա սկսեց Անտիոքից։ Իմիջայլոց Անտիոքը հռոմեական կայսրության մեծությամբ 3-րդ քաղաքն էր եւ շատ այսպես աշխուժ, ակտիվ, այսպես տարբեր մշակույթների խաչմերուկ, որպես այդպիսին քաղաք։ Եվ այստեղ հեթանոսական ավանդույթներն ու մշակույթը բավականին այսպես խոր արմատներ ունեին եւ առաջինը Անտիոքից սկսվեց հեթանոսների քարոզչությունը համակարգված ձևով։ Այս պատմության մեջ 3 կարևոր հանգրվան կա, որ ուզում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել։ Նայեք, նախ Փիլիպոսը, եթե մենք Կորսկ առաքելոցի նախորդ գլուխները հիշում ենք, Փիլիպոս առաքյալը նախ ինքը սկսեց առաջինը քարոզել սամարացիներին, հրեաներից դուրս։ Առաջինը Փիլիպոսը սկսեց քարոզել սամարացիներին, իսկ սամարացիները կես հրեա էին, կես հեթանոս, այսինքն նրանք հրեան էին արմատներով սամարացիները, բայց ձուլված էին, հեթանոսական տարբեր ազգերի հետ ձուլվել էին, եւ մի տեսակ այս հանգրվանում այդ քիչ-քիչ վերահաստատվում է կապը, հրեա հեթանոս այդ կապ, այդ անջրպետն են փորձում վերացնել։ Երկրորդ հանգամանքը Պետրոսը, հիշում եք նախորդ գլխից եւ այս գլխից, քարոզեց Կորնելիոսին։ Այստեղ այս դեպքում արդեն ոչ թե քրիստոնյա եկեղեցին նախաձեռնեց քարոզչություն, որ գնամ հեթանոսին քարոզեմ, այլ ընդհակառակը Կորնելիոսը հրավիրեց Պետրոսին։ Սա Պետրոսի նախաձեռնությունը չէր, որ ինքը գնաց եւ Կորնելիոսին քարոզեց։ Ընդհակառակը Աստծո հոգով Կորնելիոսը դիմեց հրեային, քրիստոնյային կամ քրիստոնեության քարոզչին, որ արի եւ ինձ քրիստոնեություն քարոզիր եւ Քրիստոսի խոսքը ինձ բացատրիր։ Իսկ Կորնելիոսը դա արեց, որովհետեւ կար ներքին այդ պահանջը ճշմարտության փնտրտուքի
Եվ բնականաբար Կորնելիոսը Պետրոս Արաքյալի օգնությամբ Սուրբ Հոգով բացահայտեց այն ճշմարտությունը, ինչը որ ինքը փնտրում էր։ Եվ երրորդ հանգրվանը, որը այս հատվածում է, երկրորդ հատվածում 11-րդ գլխի, այստեղ էլ արդեն հստակորեն մենք տեսնում ենք, որ քրիստոնյա քարոզիչները Քրիստոսի եկեղեցին նախաձեռնեց գնալու դեպի հեթանոս աշխարհ, գնալու դեպի հեթանոսություն եւ հեթանոսներին քարոզելու քրիստոնեություն։ Եվ հենց Անտիոքից սկսվեց եկեղեցու իրական մեսիական առաքելությունը։ Սա նաև վկայում է այն մասին, որ երկնքի արքայությունը արդեն հասանելի է դառնում բոլորին, եւ երկնքի արքայությունը մարդկային այսպես սոցիալական խավերի կամ մարդու տեսակի, մաշկի գույնի, տարիքի հետ բացարձակ կապ չունի։ Երկնքի արքայության դռները բաց են բոլորի համար։ Եվ երկնքի արքայության քարոզը հասանելի է յուրաքանչյուրին։ Հետաքրքիր է, որ այն իրողությունը կամ այն փաստը, որ այդ քարոզիչները, ովքեր որ այստեղ ասում են Ստեփանոսի դեմ կատարված հալածանքի հետևակով ծրվածները հասան մինչև Փյունիկ է։ Եվ գնացին այս մարդիկ քարոզելու Անտիոք, Փյունիկ է եւ Անտիոք։ Եվ բացի ասում է նրանց միջից որոշ մարդիկ կիպրացիներ ու կյուրենացիներ Անտիոք մտնելով հույներին էլ էին դիմում եւ քարոզում։ Իսկ թե ով են այս մարդիկ, այս ովքեր որ գնացին Անտիոք քարոզելու, իրենց անունները այստեղ չի հիշվում։ Իրենց անունները այստեղ գրված չի կամ հիշատակված չի։ Նրանք կարծես թե Քրիստոսի եկեղեցու առաջին անանուն քարոզիչներն են։ Իհարկե շատ կարևոր է այն, որ այս մարդկանց անունները գրված են կյանքի գրքում, գուցե պատմության գրքերում կամ ավետարանում, նոր կտակարանում իրենց անունները հիշատակված չէ, բայց վստահաբար իրենց անունները գրված են կյանքի գրքում։ Ըստ էության առհասարակ քրիստոնեության մեջ անանուն լինելը փոխաբերական իմաստով, անանուն մնալը ամենակարևոր առաքինություններից մեկն է։ Երբ որ դու ինչ որ բան անում ես, հանուն Աստծո փառքի, ոչ թե քո փառքի, ոչ թե նրա համար, որ քո անունը հիշատակվի կամ քո անունը փառաբանվի, մենք ունենք այդպես նաև շատ ու շատ անանուն բարերարներ, ովքեր որ տարբեր բարեգործություններ են կատարում եւ նախընտրում են, որ իրենց անունը մնա անհայտ։ Այսինքն մեր կյանքի ընթացքում շատ կարևոր է, որ մենք իրականում հոգևոր այն հասունությանը հասնենք, որ մեր միջոցով պիտի գործի Աստված։ Մենք չէ որ կարևոր ենք։ Մենք Աստծո ձեռքին ընդամենը գործիքներ ենք, միջոց ենք, որով Աստված իր փառքը պիտի եւ երկնքի արքայության քարոզը պիտի հասցնի յուրաքանչյուրին։ Ու սա շատ կարևոր է։ Ինչքան հնարավոր է մնալ անանուն։ Այդ չի նշանակում ես նկատի չունեմ, որ պիտի քո տոհմից, քո ազգից, քո ազգանունից պիտի հրաժարվես։ Դրա մասին չի խոսքը։ Կարծում եմ հասկանալի է ինչ է միտքս։ Մարդիկ, ովքեր որ իրենց եսը չէ, որ դնում են իրենց կյանքի մեջտեղում, այլ Աստծո փառքը եւ Աստծո եսն են դնում իրենց կյանքի մեջտեղում։ Անտիոքը Հռոմից ու Ալեքսանդրիայից հետո երրորդ խոշոր քաղաքն էր հռոմեական կայսրությունում, որտեղ որ ինչպես արդեն ընդգծեցի, մշակութային խաչմերուկ էր Անտիոքը հայտնի էր նաև իր ամբարով վարքով, տարբեր նման դրսևորումներով, չգիտեմ որքանով ծանոթ եք թե ոչ, Անտիոքում էր Դաֆեի տաճարը, չգիտեմ հեթանոսական դիցանից ծանոթ եք թե ոչ, սա այն աստվածուհին էր, որը որ գայթակղեց Ապոլոնին ու երբ Ապոլոնը փորձեց հասնել եւ տիրանալ Դաֆեին, նա վերջինս փախավ, դարձավ Դափնի ծառ, այդ Դափնին, որ մինչև այսօր չէ, Դափնե պսակման գալիս է հենց այս առասպելից եւ Դաֆեի տաճարում սովորաբար սպասարկող, սպասավորող ավելի ճիշտ
կանայք սովորաբար անբարո վարքով էին ապրում եւ այդ տաճարում անբարոյականությունը ընդունված էր այսինքն Անտիոք այսպիսի մի միջավայր էր որտեղ որ քարոզեցին առաքյալները եւ այստեղից սկսվեց քրիստոնյա եկեղեցու համաշխարհային առաքելությունը, եթե կարելի է այսպես ձևակերպել։ Այս առաքյալները, որոնց անունները անհայտ էին, մարդ ուղարկեցին եւ գտան նաեւ Պողոսին եւ նաեւ Երուսաղեմից առաքյալներ եկան, որպեսզի տեսնեն, հասկանան, թե ինչ է տեղի ունենում Անտիոքում։ Բարնաբասը հասավ Անտիոք, ով մեծ փորձառություն ուներ եւ բավականին նախանձախնդիր մարդ էր եւ Բարնաբասն էլ իր հերթին գտավ Պողոսին, Սողոսին կամ Պողոսին եւ հրավիրեց Անտիոք։ Անտիոքում մի տեսակ հասկանալու, թե ինչ տեղի ունեցավ եւ որքանով քրիստոնեական քարոզչությունը Անտիոքում ուղղափառ կամ առաքելահաստատ հիմքերի վրա է դրված։ Սովորաբար նաև Անտիոքը աչքի էր ընկնում նրանով, որ այստեղ սիրում էին մարդկանց եւ իրերին երևույթներին մականուններ դնել։ Ավելի շատ ծաղրանքի նպատակով կամ ծաղրանքի համար։ Եվ պատահական չէր, որ քրիստոնյաներին քրիստոնյա մականունը հենց դրեցին Անտիոքում։ Բայց որքան էր որ սկզբում դա կարող էր ծաղրանքի համար, այսպես դրված լիներ այդ անունը անհավատ անտիոքացիների կողմից, հետո բնականաբար քրիստոնյաների շնորհիվ այդ մականունը դարձավ պատվանուն։ Հիմա մեզ համար քրիստոնեությունը մականուն չէ, մեզ համար քրիստոնեությունը պարզապես պատվանուն է։ Եվ դա շնորհիվ առաքյալների, շնորհիվ Քրիստոսի անունով նահատակների եւ բոլոր այն սրբերի, որոնք որ քրիստոնեությունը իրենց իսկ կյանքով փաստեցին որպես վկայված ճշմարիտ ուսմունք։ Գալով նաև այստեղ մարգարեներին, որի մասին, որ այստեղ վկայություն կա։ Տեսեք, առաջին դարում Քրիստոսի եկեղեցում կային 3 այսպես նվիրապետական աստիճաններ, որոնք որ ղեկավարում էին կամ կազմակերպում էին եկեղեցու առաքելությունը։ Առաջինը դրանք առաքյալներն էին, բնականաբար, իսկ առաքյալները ընդհանուր պատասխանատուն էին Քրիստոսի եկեղեցու եւ առաքյալները տարածքային սահմանափակումներ որպես այդպեսին չունեին, առաքյալները ամենտեղ յուրաքանչյուր գյուղ, յուրաքանչյուր քաղաք կարող էին գնալ, քարոզել եւ իրենք այսպես այդ առումով տարածքային սահմանափակումներ չունեին։ Երկրորդը ծերերն էին կամ ծերակույտը, որոնք որ հիմնականում իրենց գործունեության շրջանակը այն համայնքներ, որտեղ որ իրենք ապրում էին, որտեղ որ իրենք կային։ Եվ այնտեղ ներսի, համայնքի ներսի կյանքը համակարգելու, հետևելու, վերահսկելու, որ մարդիկ ապրեն քրիստոնեական այն բարոյական չափանիշներով, ինչը եւ փոխանցված է ավետարանով կամ Քրիստոսի վարդապետությամբ։ Եվ երրորդը մարգարեներն էին, որոնց հիմնական առաքելությունը Աստծո կամքի բացահայտումն էր մարդկանց, որն է Աստծո կամքը եւ ինչ է ուզում ասել Աստված յուրաքանչյուրին։ Այստեղ նույնպես տարածքային որպես այդպիսին տարածքային սահմանապակում չկար եւ հիմնական իրենց առաքելությունը մարգարեների Աստծո կամքի բացահայտումն էր որևէ մի քրիստոնյայի, ով իրականում եւ անկեղծորեն փնտրում էր Աստծո կամքը։ Հիմա տեսեք, բնականաբար առաքյալները որպես այդպիսին այսօր չկան, բայց մարգարեի այդ պաշտոնը այսօր իրականացնում են հոգեվորականները, որովհետեւ ինչպես ես բազմիցս ընդգծել եմ եւ այսօր էլ պիտի նորից կրկնեմ, որ մարգարեն գուշակ չէր, այստեղ գուշակությունը չէ կարևոր մարգարեության մեջ,
մարգարեության մեջ կարևոր է Աստծո կամքի փոխանցումը մարդկանց։ Իհարկե յուրաքանչյուր մարդ կարող է ընթերցել նոր կտակարանը եւ այնտեղ բացահայտել իր համար Աստծո կամքը, թե Աստված ինչ է ուզում իրեն ասել կամ այս կամ այն իրավիճակում Աստծո կամքը որն է։ Փնտրում ենք Աստծո կամքը կտակարանից դուրս վիճակահանությամբ, չգիտեմ, այսպես նշաններ փնտրելով, չէ, օրինակ կան մարդիկ, որ շատ հաճախ այսպես մի բան մտածում են, այսինչ բանը անենք, այ հիմա եթե ծառից տերևն ընկնի, դա թող լինի նշան, որ իմ մտածածը ճիշտ է եւ այլ, այսպիսի սնոտիապաշտական բաներ մենք շատ անում ենք։ Կամ մարդիկ ինչ որ մի բան են պլանավորում կամ ունեն ինչ որ նվիրական, այսպես ցանկություն, երազանք, Աստվածաշունչը պատահական էջ բացում են, ինչ որ պատահական տող ընթերցում են, փորձում են այդպես բացահայտել Աստծո կամքը։ Այդ սխալ մոտեցում է, նման բան չկա։ Աստվածաշունչի որ էջն էլ բացեք, որ տողն էլ կարդաք, Աստծո կամքն է։ Բայց այս դեպքում, երբ որ մենք պատահականության սկզբունքով ենք որևէ տող, որևէ հատված Աստվածաշնչի կարդում, այդ դեպքում դա դառնում է կոնտեքստից կտրված, իսկ կոնտեքստից կտրված որևէ պատգամ, որևէ խոսք մեզ համար կիսատ հասկանալի է կամ անհասկանալի է կամ խեղաթյուրված կարող ենք մենք առօրյա մեր կյանքի ընթացքին այդ հատվածը ընկալել։ Հետևաբար երբեք չի կարելի նշան եք ուզում ամբողջ ավետարանը այնպիսի իրողություն է, որ ունի սկիզբ եւ ավարտ, ունի սկիզբ, ունի ընթացք եւ ունի ավարտ։ Եվ այդ ավարտը մեզ համար նոր սկիզբ է։ Այնպես չի, որ նոր կտակարանը կարդացինք մինչև սկզբից մինչև վերջ կամ Սուրբ Գիրքը 5 կտակարանի առաջին գրքից մինչև նոր կտակարանի վերջին հայտնության գիրքը կարդացինք, վերջացրեցինք, ասացինք, որ վերջ։ Մենք ծանոթ ենք ավետարանին, մենք ծանոթ ենք ճշմարտությանը, չէ։ Իրականում այդպես չի։ Ավարտեցինք կարդալը, մենք պետք է էլի շարունակենք։ Կամ նորից սկսենք սկզբից, կամ էլ նոր Աստվածաշնչի չգրված էջերը պիտի մենք շարունակենք գրել փոխաբերական իմաստով, այսինքն դա մեր կյանքն է, որը Սուրբ գրքի չգրված էջերն են, մեր հոգին է, մեր սիրտն է, մեր միտքն է, որտեղ եթե քրիստոնեությունը մեր կյանքը չպետք է փոխի, ուրեմն իզուր են մեր ջանքերը։ Իզուր են այն բոլոր ճշմարտությունները, որով որ Քրիստոս մեզ սովորեցրեց։ Իզուր է պատահականորեն բացել որևէ էջ, որևէ տող կարդալ, որևէ իրավիճակի համար, ինչ որ այսպես դա մեր հորինածն է իրականում։ Քրիստոս շատ հստակ ու շատ ուղիղ խոսել է յուրաքանչյուրիս հետ։ Եվ մենք Աստծո կամքը ճանաչելու համար պետք է ամբողջ նոր կտակարանին, Քրիստոսի ամբողջ վարդապետությանը գոնե ծանոթ լինենք։ Չի կարելի այսպես մի առակ կամ մի հրաշք, մի պատգամ, այսպես լսել այստեղից այնտեղից կամ ընթերցել ու ասել ես գիտեմ Աստծո կամք, հնարավոր չի այդպես։ Որտեղ ավետարանական շատ ճշմարտություններ, ոչ միայն շատ, բոլոր ճշմարտություններ ավետարանական, իր իսկ կոնտեքստի, ավետարանական լույսի ներքո պիտի մենք կարողանանք բացահայտել։ Եվ այո, շատ հաճախ մարդիկ դժվարանում են այս ճանապարհին, բնականաբար։ Կարդում են ավետարանը, սերտում են ավետարանը եւ էլի կյանքի տարբեր իրավիճակներում կամ տարբեր դրվագներում ամենապարզ ճշմարտությունները կարող են մարդուն հասու չլինել։ Այստեղ բնականաբար կարևոր է նաեւ հոգեվորականի առաքելությունը, ով մարդուն ցույց կտա ամենապարզ ճշմարտությունները։ Շատերին թվում է, թե եթե եկան որևէ հարցով հոգեվորականի մոտ, այն պարզ հարցեր են, ոչինչ մենք կհասկանանք, այս բարդ հարցերը գնանք քահանայի մոտ եւ քահանայից ստանանք պատասխաններ։ Բայց այստեղ քահանայի հոգեվորականի առաքելությունը այդ բարդ հարցերին պարզ պատասխաններ փնտրելն ու տալն է, որտեղ իրականում քրիստոնեության մեջ ամեն ինչ այնքան պարզ է։ Շատ ավելի պարզ է իրականում, քան թե մենք պատկերացնում ենք։ Հետևաբար մարգարեությունը այսօր, որպես այդպիսին, Աստծո կամքի բացահայտումն է։ Իսկ ո՞րն է Աստծո կամքը յուրաքանչյուրիս համար։ Սիրեք, ինչքան ուժ ունեք, ինչքան կարող եք։ Սիրեք ամեն ինչ, ինչ որ ձեր շուրջը կա։ Մի համակերպվեք չարին, երբեք մի համակերպվեք պարտությանը եւ երբեք մի ստեք ինքներդ ձեզ։ Ինքներդ ձեզ մի խաբեք։ Իրականում քրիստոնեական ճշմարտությունները այս քայլերի մեջ է որ բացահայտվում։ Մնացածը այնքան ավելի հեշտությամբ կկարողանաք բացահայտել։
Բարի աչքով նայեք աշխարհին։ Ինչքան էլ այդ աշխարհում չարիքն ու անարդարությունը լեցուն է։ Որտեւ յուրաքանչյուր սիրող հայացք, յուրաքանչյուր բարի հայացք ուղված աշխարհին մի լույս է վառվում այս աշխարհում։ Աշխարհում կարող է չարիք այդ բային չվերանա, բայց քիչ-քիչ աշխարհը կարող է ավելի լուսավորվել։ Մեր խնդիրը երկնքից աստղեր իջեցնելը չէ, որպեսզի աշխարհը ավելի լուսավոր դառնա։ Մեր խնդիրը, որ մեր աչքերը ավելի լուսավոր լինեն, որն ուղված են աշխարհին, ուղված են դիմացինին։ Այսպես է հնարավոր փոխել աշխարհը։ Բայց այդ ամեն ինչից առաջ պետք է այդ լույսի կրողը լինենք։ Եվ այս ճանապարհին Սուրբ Հոգու շնորհներն են, որ մեզ պիտի զարդարեն։ Սուրբ Հոգու շնորհներն են այն զորությունը, որով որ մեր մեջ այդ լույսը զորանում է, այդ լույսը ել ավելի փայլուն է դառնում, ել ավելի ընդգրկուն է դառնում։ Այդ լույսը մենակ մեր համար չի, որ մենք մեր ներսը լուսավորենք։ Այդ լույսը պիտի մեզանից դուրս գա, դեպի աշխարհը, դեպի մարդը։ Չեմ կարծում այդքան բարդ իրողություն է, հա, ընդամենը բարի լինել, չչարախոսել, չհայոյել, չվիրավորել, հարգել մարդուն, աշխարհը, բնությունը, հոգ տանել, սրտացավ լինել, այն ամենի հանդեպ ինչ որտեղ որ կաց, պատիվ ունենալ, պատվով ապրել։ Սուտը այս ամեն ինչը գալիս է ու քանդում է։ Ինչին որ մենք ցավոք սրտի այսօր էլ ենք ականատես, թե ինչ ավերներ է գործում սուտը, եւ միշտ էլ դա եղել է։ Եվ միշտ մարդիկ հաճախ այդ ասում են, չէ, այդպիսի ձևակերպում կա, ախր սուտ այնքան շատ է, որ չես հասկանում, որն է լավը, որն է բարին, որն է ճիշտը, որն է սխալը։ Այն չարի գործը սա է, բայց չենք ասում բանսարկում։ Չարի գործը սա է, որ այդ սոտը մեծանում այնքան ավելի զորացնի, որ մենք կորցնենք հնարավորությունը բարին տեսնելու, ճշմարտությունը տեսնելու։ Հենց այդ սուտն է, որ օգնում է ճակերտներով, որ այդ բարդ ճշմարտությունները դառնան բարդ իրականություններ, բարդ ճշմարտություններ, որ հետո որ մարդը չի կարողանում դա մարսել։ Աստծո կամքը այն է, որ ամեն ինչին պարզ հայացքով նայենք։ Ավետարանը ի վերջո, հենց սա է, որ մեզ սովորեցնում է։ Ամեն ինչ պարզ հայացքով նայեք ու շատ սիրեք։ Մնացածը մեր առաքելությունն է, մնացածը մենք կկարողանանք անել։ Կարծեք թե այսքանը այսօրվա 11-րդ գլխի հետ կապված, եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Այո, ունեք հարցեր։ Այո, կարող եք։ Իհարկե, ոնց կկամենաք։ Լիրիկ անունս, ես ուզում եմ նևրոզի մասին խոսեք, ինչպես կարելի է հաղթահարել նևրոզը, ու անհասարակ այս հոգևոր աշխարհի ինչից է առաջանում նևրոզը։ Գիտեք, եթե նևրոզի գիտական ձևակերպումն եք ուզում, ես կդժվարանամ դա տալ, որտեղ ես հոգեբան չեմ, կամ չգիտեմ, եթե դա հոգեբանի գործն է, բայց առհասարակ, գիտեք, հոգևոր կյանքում կա այսպիսի մի բան։ Երբ որ մենք առնչվում ենք դեպրեսիոն վիճակի, ստրեսային վիճակի, երբ որ մարդիկ այսպես հա ստրեսների մեջ են, դեպրեսիայի մեջ են, որը շատ հաճախ նաև ձևակերպում որպես նևրոզ եւ այլն, հոգևոր տերմինաբանությամբ շատ հաճախ դա ձևակերպում է որպես դիվահարություն։ Շատերը գալիս են ասում են Տեր այր մենք դիվահարվել ենք, մեզ կամ չգիտեմ, կամ այսինչ մեկը դիվա Առհասարակ հոգևոր կյանքում դիագնոզ դնել ամենաանշնորհակալ գործն է։ Որովհետև գիտեք ոնց է, երբ որ դու որևէ բան ձևակերպում ես կամ որևէ իրավիճակի դիագնոզ ես դնում, նշանակում է այդ թեման դու փակում ես։ Հիմա եթե որևէ մարդ ստրեսով կամ դեպրեսիայով եկել է, դիմել է մեզ, եւ մենք այդ մարդուն դիագնոզ ենք դնում, նշանակում է մենք այդ մարդու դատավճիռն ենք իրականացնում կամ կայացնում։ Դրա համար ամենասխալ բանը այդ ձևակերպումից խուսափելն է։ Նախ պետք է փորձել ճանաչել այդ մարդուն ոչ թե իր հիվանդությունը, կամ այդ նևրոզը ճանաչել, կամ դրա պատճառները։ Մեր խնդիրը իբրև հոգևորական, ավելի շատ ոչ թե դեպրեսիան հասկանալն է կամ այդ նևրոզը հասկանալն է, այդ մարդուն հասկանալն է, այդ մարդուն ճանաչելն է։ Երբ որ դու այդ մարդուն ճանաչում ես,
զարմանալի կերպով այդ դեպրեսիան էլ, այդ նևրոզն էլ վերանում են։ Երբ որ դու այդ մարդուն օգնում ես, ոչ միայն որ ոչ թե որ դու իրան ճանաչում ես, այլ նաև օգնում ես, որ ինքը իրեն ճանաչի։ Հետո թե արդեն երկրորդական հարցը, թե պատճառը որն է, իհարկե կարևոր է, ես էլ շատ հաճախ այսպիսի իրավիճակների հանդիպելիս ես փորձում եմ ինքս ինձ համար հասկանալ ինչու է այս մարդը այս վիճակում հայտնվել, բայց այդ հարցի պատասխանը ստանալու համար ես այդ մարդուն պիտի ճանաչեմ։ Ոչ թե պարզապես հարցեմ, թե ինչից սկսվեց քո այս նևրոզը կամ չգիտեմ, այս դեպրեսիոն վիճակը։ Հետևաբար ես միշտ խորհուրդ եմ տալիս հոգևորականների մասին է խոսքը, որ առհասարակ խուսափենք սահմանումներից եւ ձևակերպումներից, այդ դիագնոզ դնելուց։ Կարևոր չի դիագնոզը ինչ է։ Հեչ կարևոր չի։ Մենք այստեղ երբ որ մենք դիագնոզ ենք դնում, հետեւաբար սահմանափակում ենք մեր հոգևոր առաքելությունը այդ մարդու համար, այդ մարդու մեր ծառայությունը, հոգևոր ծառայությունը այդ մարդու կյանքում։ Դիագնոզը թող Աստվածը տնի, մնացածը թող Աստծո։ Ես այդ մարդուն պիտի ծառայեմ ինչև վերջ։ Մնացածը թե ինչ ելք կունենա կամ ընթացք ինչպես կլինի, Աստված ինքն է որոշում։ Հետևաբար դրանք հիմնականում եւ նևրոզը եւ այս դեպրեսիան, այս ստրեսն, այդ ամեն ինչը իրականում գալիս են մի պարզ ընդհանուր եթե ձևակերպելու լինեմ, նայելով տարբեր մարդկանց հոգեվիճակները եւ պատճառները դրա։ Շատ հաճախ գալիս է դա նրանից, երբ որ մարդիկ շատ հոռետես են։ Երբ որ մարդկանց մեջ ծնվում են վախեր, ապագայի հետ կապված, ներկայի հետ կապված, երբ որ մարդը չի գտնում իր անելիքը, իր առաքելությունը, երբ որ մարդը պարզապես իր հավատքի մեջ թերանում է, տկարանում է, որովհետև ավելի շատ տրվում է վախերին ու հոռետես մոտեցումներին։ Այդ գրեք ավելի պարզ եթե ձևակերպելու լինեմ, նման իրավիճակում հայտնվում են այն դեպքում, երբ որ մենք փոխարենը մեր ունեցածի համար շնորհակալ լինենք Աստծուց, չեղածի համար դարդ ենք անում։ Հիմնականում սա է ամբողջ պատճառը, որտեղ երբ որ դուք նայեք այդ մարդկանց, հա, ինչի են անհանգստանում, վայ, սենց բան կլինի, վայ, այնպիսի բան պիտի լինի, բա որ կարող է այսպիսի բան տեղի ունենա, բայց դրանք չեն եղել դեռ, հասկանում եք, մենք դարդ ենք անում չեղած բանի համար։ Ախր չեղածի դեմ կռիվ տալը ամենաանիմաստ եւ անպտուղ բանն է։ Հա կարող է այս պայն ես շատ քիչ բան ունեմ։ Այս պայն կարող է ես իմ պատկերացումով շատ քիչ։ Այս պայն կարող է ես շատ ավելին կարող էի ունենալ։ Ես արժան ինձ թվա, որ ես արժանի եմ ավելիին, բայց չունեմ։ Բայց միևնույն է, ինչքան էլ ես կյանքում դժվարություններ ու պակասություններ ունեմ, իսկ մարդը միշտ այնպիսին է, որ անընդհատ ինքը որ պահին ուզում ես մարդուն հարցնում, ինքը միշտ լիքը բան կա, որ չունի։ Ու դա չի պատճառը, որ մենք այսպես ընկնենք ստրեսի մեջ, վայ ինչի ես չունեմ։ Ինչքան էլ մենք չունենանք, միևնույն է, կան կյանքում բաներ, որ ունենք եւ ինչի համար մենք պիտի շնորհակալ լինենք Աստծուն։ Եվ մեր ամբողջ կյանքը բերենք այդ ծառայության։ Այ եղածի համար, երբ որ մենք շնորհակալ լինենք Աստծուն, այն ժամանակ այդ չեղածը մեզ համար կդառնա երկրորդական եւ ոչ կարեւոր։ Հետևաբար շատ հաճախ դա այդ գալիս է նրանից, երբ որ մարդը իր ունեցածը չի կարողանում գնահատել, եթե ավելի այսպես պարզ ու կոնկրետ ձևակերպել։ Չհամակերպվել, չհաշտվել պարտության հետ, այսինքն երբեք չհամակերպվել իրականությանը եւ այն մարտահրավերներին, որ այսօր կյանքը քեզ տասն է, այսպես պիտի լիներ։ Չէ, այդպես չպիտի լիներ։ Եթե ինձ դա այդ իրավիճակը դուր չի գալիս, ես կարող եմ այդ իրավիճակը փոխել։ Սա է նշանակում չհամակերպվել պարտության հետ։ Այսինքն երբ որ մարդու կյանքում ինչ է լինում է, մարդու ասում դե ուրեմն Աստծո կամքն էր այսպես կամ դե ուրեմն այսպես պիտի լիներ, այսինքն մենք չենք ուզում պայքարենք, մտածում ենք որ դե այտենց պիտի լիներ, ինչ կամ այսօր շատ հաճախ մարդիկ ասում են ինչ լինելու է կլինի։ Այդպես չի, մենք ենք որոշում ինչ լինի։ Մեր կյանքի մասին է խոսքը։ Իսկ երբ հաշտվել։ Երբեք։ Չէ, եթե պայքարել ես Երբեք։ Երբեք չի կարելի հաշտվել։ Ոնց հասկանաս, որ Աստծո կամքը դա է։ Եթե քո մղումը եւ քո նպատակը բարին է, ուրեմն Աստծո կամքը դա է։ Հանուն ինչ ես դու պայքարում։ Եթե հանուն բարու, հանուն սիրո, հանուն այդ սիրո հաղթանակի բարություն, բնականաբար գիտեք,
իրավիճակները տարբեր են։ Այսինքն այդ հարցին պատասխանելու համար պետք է կոնկրետ իրավիճակների օրինակով նայել, ոչ թե այսպես ընդհանուր։ Այս պատերազմի հետևանքով ասենք ծնողները զավակ են փորձել։ Այո։ Հաշտվեն են մտքի։ Իհարկե ոչ։ Ինչ անեն։ Նորից զավակ փորձեն ունենան։ Ինչու ոչ։ Լավ, եթե տարբերակ չկա, Տարբերակ չկա, ուրեմն պիտի իրենց անկախ ամեն ինչից, նայեք, նորից զավակ ունենալը դեռ դա չի նշանակում պայքարել, որովհետև կորցրած զավակը դեռ չի նշանակում, որ իրենց զավակը չի, մահացած զավակը շարունակում այդ ծնողի զավակը մնալ, ուրեմն շարունակել պայքարել այդ կորցրած մահացած զավակին պահել իրենց կյանքում, խոսքս հիշատակի մասին չի մենակ խոսքը, այսօր շատ հաճախ հենց զոհված զինվորների ծնողները կամ ոչ միայն առհասարակ զավակ կորցրած ծնողի հարցը սա է, ինչպես համակերպվեմ ես իր, պետք չի համակերպվել։ Այդ ցավը պիտի ապրի, ուզեք թե չուզեք։ Չի կարելի եւ հնարավոր չէ ցավը բթացնել եւ պետք էլ չի։ Ընդհակառակ այդ ցավով մենք պիտի ապրենք։ Դաժանա, ես բան չունեմ ասելու։ Իրականում շատ դաժանա։ Իհարկե դաժանա այն պատերազմը, որը տեղի ունեցավ, այն ելքը, որը տեղի ունեցավ, սարսափելի է այսքան զոհ եւ ինչպես այդ զոհերը եղան։ Եվ ցավոք սրտի դեռ մենք հələ հույս չունենք, որ հենց այս պահից էլ զոհ չենք ունենա։ Սարսափելի է իրականում, խոսելը հեշտ է այդ մասին իրականում, բայց երբ որ ինքդ քեզ անդրադառնում ես այս իրավիճակին, երբ որ դու տեսնում ես, այցելում ես զոհված զինվորների ծնողներին, տեսնում ես իրենց մեկի դեպքում պայքարը, մեկի դեպքում պարտությունը, սարսափելի օրինակներ կան իրականում, բայց ըստ էության, այո, մարդը իր մեջ պետք է ուժ գտնի այդ ցավով իր կյանքը շարունակելու, եթե ոչ հանուն իրեն, հանուն իր զավակի։ Նաև, այո։ Ինչպես։ Իհարկե աղոթքը եւ այդ աղոթքը պետքա գործի վերածել։ Ոչ միայն աղոթել բառերով, այլ այդ աղոթքը անել ամեն բան, որ գործի վերածվի։ Ինքը ծածուկ չի, քահանայի, խոսքը քահանայի աղոթների մասին է, պատարակի ժամանակ, այո, պատարակի ժամանակ կան աղոթներ, որ քահանան ծածուկ, այսինքն ոչ թե գաղտնի է անում, այլ ցածրածային, որ դուք չեք լսում, հավատացյալները չեն լսում, բայց դա ցանկացած մարդ կարող է այդ աղոթները կարդալ, դա գաղտնիք չէ, դա հրապարակված էլ կա, պատարակամարտություններով այդ աղոթքը, այսինքն հասանելի է, կարող է յուրաքանչյուր հավատացյալ այդ աղոթները կարդալ։ Ոչ միայն գեղեցիկ, շատ զորավոր իմիջիայլոց, բայց նայեք, այդ աղոթքները նես չի, որ դուք կարող եք վերցնել ու պատարակի կարգ կատարել, որտեղ պատարակի ժամանակ այդ ծածուկ աղոթների ամենամեծ հրաշքը այնա, որ պատարակիչ քահանան, երբ որ այդ աղոթները կարդում է, ինքը Աստծո հետ խոսում է հավասարընդ հավասարի։ Բայց հավատացել է եթե ինքն կարդա այդ ժամանակ։ Նորմալ խնդիր չկա, բայց ինքը այդ պահին չի կարող Աստծո հետ խոսել հավասարընդ հավասար, այդ անում է պատարակիչ քահանան։ Բայց բովանդակային առումով իհարկե կարող է հետևել այդ աղոթներին, միանշանակ։ Հարթուր։ Կներեք, նորից լավ չլսեցի հարցը։ Մարգարեությունն է այս պատերազմի Մարգարեություն ասենք, թե ասենք, որ կանխատեսում, կամ ասենք աղոթքներ, որ ոնց կլինի ելքը, բա, որ պատերազմ պիտի լինի։ Գիտեք, որ այսպիսի, ոչ թե այսպիսի, այլ որ պատերազմ սպասվում էր, անկախ նրանից մարգարեություն կլիներ թե ոչ, այդ ակնկալում էինք, այսինքն նայելով զարգացումները, քաղաքական, դիվանագիտական, աշխարհաքաղաքական պրոցեսներին նայելով, ենթադրվում էր, որ կարող է եւ լինել, եւ կա ռեալ այդ կանխատեսումը ոչ թե հոգեվորականների կողմից, այլ ավելի մասնագետների, քաղաքագետների կամ չէ, նման կանխատեսում հոգեվորականների կողմից չի եղել։ Իհարկե ոչ։ Եվ դրա կարիքը չկար, որովհետև շատ ավելի ակնհայտ էր։ Շատ ավելի ակնհայտ էր, ուղղակի մենք այդքան ուշադիր չեղանք։ Իսկ հետագա ընթացքի հետ կապված
կանխատեսումներ։ Հետագայում չգիտեմ, հետագայում որոշ կապ ունի, հետագա ընթացքը ինչպիսին կլինի, կապ ունի, թե մենք այսօր ինչպիսին կլինի։ Մենք այսօր խելք կհավաքենք մեր գլուխները, թե ոչ, այսօր կմիաբանվենք, կհամախմբվենք, թե ոչ, դրանից է կախված, վաղը ինչ կլինի։ Եթե մենք ժամ առաջ խելքի գանք եւ մեր միջի թույնը, մեր պարակտվածությունը, իրար վրա ցեղ շպրտելը, իրար մեղադրելը եւ առհասարակ արդարանալը վերացնենք, մենք ապագայում շատ ավելի մեծ հաջողություններ հույս ունենք։ Ես հավատում եմ հաղթանակին, բայց սա կանխատեսում չի։ Հավատում եմ, որովհետեւ ես ուզում եմ եւ ես գիտեմ, որ ես կպայքարեմ, ինչքան որ կկարողանամ։ Եվ ինչքան էլ մարդկանց կողքեվորեմ ինձ հետ միասին, դա էլ կյանքը ցույց կտա, բայց միևնույն է, ես չեմ պատրաստվում ասել, որ մենք պարտված ենք ու վերջ, ոչ, նման բան չկա։ Այո, եթե պետք է, ես նաև մտածում եմ, որ պետք է հետ գրավենք մեր հողերը, մեր եւ ավելիով։ Սա երազանք չի պարզապես։ Սա պարզապես իմ ցանկությունը չի։ Ես կփորձեմ անել ամեն բան, ինչ որ հնարավոր է։ Գուցե եւ հասկանում եմ, որ այդ իմ ուզելով չի մենակ կամ իմ անելով չի։ Դա մենք պիտի անենք միասնաբար։ Բայց մի դեպքում, եթե մենք իրապես հասկանանք ինչ է նշանակում հայ եւ որն է հայի արժանապատվությունը, այո, որ սա հասկանանք, այն ժամանակ շատ ավելի հեշտ կլինի շատ բաներ։ Այս մասով բարոքի թղթում ասում են, որ փառք ուրիշի մի դուր եւ դու վաստակները օտար ազգին։ Տեր եղի քո փառքին եւ քո վաստակին։ Դա չի նշանակում, որ քո փառքը, քո վաստակը պահի քեզ, բայց գնահատի քո փառքը։ Երբ որ դու ինչ որ մի բան վաստակում ես ու դա շռայլում ես, պարզապես սա նույն բանն է, երբ որ մարգարիտները խոզերի առաջ է շախ տալիս։ Այսինքն Տեր եղի քո հաղթանակին, քո վաստակին։ Հիմա մենք 30 տարի առաջվա մեր հաղթանակին տեր չեղանք, փաստորեն։ Մոտավորապես սա է նշանակում։ Բարով ես եկել։ Ուզում եմ իմանալ, սա փոքր շնորհներ ասելով, հույսը սերն ու հավատն է, թե այն ամեն բարին ինչ որ մեր մեջ կա։ Հույսը, սերը, հավատքն է, շնորհներն են, բայց դա այդքանը չեն։ Հիմա տես։ Այո, եթե ընդհանուր ձևակերպենք, ամբողջ են առաքինությունները, որոնցով որ մարդը ապրում է։ Իսկ դրանք ամփոփված են դրոշմի խորհրդի մեջ։ Երբ որ մարդը պիտի ապրի բարությամբ, երբ որ օրինակ դրոշմի խորհուրդը եւ խորհրդի աղոթներին հետևեք, իմաստը եւ բովանդակությունը, երբ որ քահանան մյուրոնով դրոշմում է մարդու զգայարանները, այնտեղ հիմնականում խոսքը բարության, բարեգործության, առաքինության, աստվածպաշտության, ավետարանի ճանապարհով քայլելու, սրա մասին է խոսքը։ Լուսավոր կյանքով ապրելու եւ այս բոլոր առաքինություններն են Սուրբ Հոգու շնորհները։ Ճիշտ ասած, մենք փորձում ենք, ես էլ փորձում եմ անընդհատ դեպս սերտ ընտրել սիրո մեջ լինել, հա, բայց նկես վերջերս այս երկու օրեն կարծես թե ես ինքս ոնց որ հասկացա ու չգիտեմ հայտնություններ հոգուց թե ինչ էր, որ մեր ազգը ինքը ուղղակի բնաջնջման դիմաց է կանգնած է, այսինքն ընենց մի հատ հոգի է գործում Տեր Եսայի, թե մեր կառավարությունից, թե ընդհանուր, որ կարծես թե ուզում եմ բնաջնջվի, օրինակ ես այդ մտքով չեմ կարող, ուրախ չեմ կարող լինեմ, այսինքն այդ հույսի մեջ չեմ կարող։ Գիտեք, իհարկե, երբ որ կա այդ սպառնալիքը եւ այդ կանխատեսումը վատ, բնականաբար տեղ ուրախանալու առիթ չկա։ Անկեղծ ասած, ներողություն ներկայիս կառավարությունը ես կարծում եմ, այսինքն գործում եմ մի հատ այն հոգուց, հա, որ ընդհանուր մեր հիմա տեսեք, մեկ բան է, երբ իշխանությունները ինչ որ այսպես սխալ ընթացքի մեջ են եւ իշխանությունները չեն տիրապետում այսօրվա իրավիճակին։ Եվ մեծ հաշվով այս երկրում ոչինչ չկա։ Այսինքն այն ինչ որ պիտի արվի չի արվում, այն մասով ինչ որ իշխանությունները պիտի անեն եւ այո, այս առումով անհույս է վիճակը։ Բայց մյուս կողմից, այստեղ շատ կարևոր է նաեւ մյուս հանգամանքը։ Մենք մարդիկս, մենք ինչ ենք անում։
ես մեզ մեղադրելով չեմ ուզում արդարացնել եւ բնավ նպատակ չունեմ իշխանությունների անգործությունը կամ ապաշնորհությունը արդարացնել, բայց մենք էլ անելիք ունենք։ Հիմա ես ի վիճակի չեմ այսօր ինքս վեր կենալու, ես հասկանում եմ, որ հայտարարեցի կամ օրինակ ասենք դիմեցի, որ հրաժարական տվեք, ոչ մեկ էլ ինձ չի լսի։ Այսինքն հույս ունենալ այդպես, որ քեզ կլսեն եւ ինչ որ բան կփոխվի, այդ միամտությունն է։ Ուրեմն ես պիտի մտածեմ, ես ինչ պիտի անեմ իմ տեղում, իմ ծառայության մեջ, իմ առաքելության մեջ։ Գիտեք, աղոթելը նայած թե աղոթել ասելով ինչ նկատի ունես։ Այո, մենք շատ չենք աղոթել, մենք չենք աղոթել մեր երկրի համար, այսօր էլ չենք աղոթում մեր երկրի համար, շատ չենք աղոթում։ Աղոթում է, բայց այդ աղոթքը պիտի մեզ փոխի։ Աղոթքի իմաստը, նպատակը դա է։ Երբ որ եթե մենք ասում ենք, որ մտածում ենք, որ աղոթենք, դե Աստված էլ թող ոնց ուզում է մեր վիճակը փոխի, այդպես հնարավոր չի, Աստված չի անի մի բան, որը որ մենք պիտի անենք։ Այդ աղոթքը նախ պետք է քեզ փոխի, ինձ փոխի, դիմացինին փոխի, որ մենք կարողանանք այլ հայացքով նայել այս իրականությանը եւ կարողանանք ոտի կանգնենք։ Ուղղակի գիտեք ինչներ է սա, մի հատ Աբրահամի գրքից, եթե չեմ սխալվում, այն որ ասում է, եթե 60 հոգի ունենաս, երկրի մեջ երկիրը չեն գործանի, ասես եթե 50 հոգի, հետո միջև 10 հոգի է գալի, չէ՞։ Ինչ որ կերպ Սոդոմ Գոմորի մասին է խոսք, այո։ Արցախի հետ կանան կապենք, եթե ասենք 10 հոգի։ Դե մենք փաստորեն եկեք կոնկրետ թվերով չհաշվենք, բայց փաստորեն մենք արժանի չեղանք այդ երկրին, Արցախին, մեր երկրին, եւ դրա համար մենք կորցնում ենք, միշտ էլ այդպես է։ Երբ որ մենք մենք այնքան սրբություններ ունենք, եւ հայրենիքի առումով, եւ հոգեվոր առումով, որոնք որ այսօր մեր ձեռքին չեն, մեր իշխանության ներքո, չէ՞ որտեղ մենք դրանց արժանի չենք։ Երբ որ արժանի լինենք, այն ժամանակ այդ սրբություններն էլ մենք կվերադառնենք այդ սրբությունները։ Այնպես որ դրա համար պետք է նախ մենք փոխվենք։ Նաեւ Արդյոք երբեմն չի լինում բախում, մնաք երբ ձգտում ես ինչ-որ բաների, հատավ մեծերից ասում ես, քչով բավարարի ժողովրդական խոսքն է, եւ որտեղ է այդ սահմանը, որ գուցե ագահում ես եւ հակառակը հանձնում ես։ Գիտեք, սահման չկա այդտեղ, պարզապես պետք է այդ որ ասում են քչով բավարարվի կամ մեղածովդ գոհեղի, դա այն հիմքն է, որ դու քո ունեցածը կբազմապատկես։ Այստեղ սահման պետք չի դնել, ընդհակառակը, նախ դա հիմքն է։ Շնորհակալ լինելը այն հիմքն է, որի հիման վրա դու կզարգացնես եւ ավելիին կհասնես։ Ու այստեղ սահման գոյություն չունի, բայց այն ինչ որ ձեռք պիտի բերես քո կյանքում, դա պիտի քոնը լինի։ Ոչ թե ինչպես որ Բարուքի թուղթը նոր հիշեց, անես վաստակես ու այդ վաստակը չպահես ու չգնահատես։ Ցանկացած, նայեք, մարդը սովորաբար միշտ ագահ է։ Ինչքան տաս, ինչքան ունենա, այնքան քիչ է իր համար։ Խնդիրը այստեղ, երբ որ դու սահման ես դնում, սա քիչ է, սա շատ, արդեն սա խնդիր է։ Հենց այդ է խնդիրը, որ այդ սահմանը պետք է հանել, այդ սահմանը պետք է չլինի։ Ինչքան ունես, այդ բավարար է, այդ շատ ու քիչ չի, այդ այնա ինչ որ ունես, ինչին դու արժանի ես եւ որպեսզի դու ավելին ես ուզում, նախ այդ ունեցածդ գնահատի եւ ձգտի ավելին միշտ։ Ոչ թե ասել, որ վերջ, ես այսքանը ունեմ, ես այսքանի համար կարող եմ շնորհակալ լինել ու ես ինձ ավելին պետք չի։ Այդ նշանակում է եղածն էլ կորցնել նաեւ։ Այդ ուղղակի հասկամ տիրոջ կամքը ընդունել եւ Լսեք, տիրոջ կամքը ամեն անգամ պետք չի ասել Աստծո կամքը որտեղ է։ Աստծո կամքը այս ամբողջ մեր պայքարի մեջ է։ Ես դրա համար եմ ասում, ուզում եք Աստծո կամքը, հատուկ նշաններով չի, որ դա դրսևորվում է։ Աստված մեզ տվել է անսահման հնարավորություններ, բարիք ստեղծելու։ Եթե դու բարիք ես ստեղծում, այդտեղ միանշանակ Աստծո կամքն է։ Սա չափի հարց չկա, որակի հարց է։ Աստծո կամքը ավելի շատ առհասարակ մեր կյանքում ոչ թե որ չափի մեջ է, քանակի մեջ է, այլ որակի մեջ է դրսևորվում։ Մենք ծնվում ենք որոշակի շնորհներով, չէ՞, ամեն մարդ։ Այո։ Ու հնարավոր է մարդը գնա իր ճանապարհով, առաքելության զբաղվի, որ իրեն չի,
պետք է մի այլ առաքելություն։ Ոչ, նման բան հնարավոր չի։ Նախ, որովհետև Աստված մեզ որ ստեղծում է, չի ասում, այս մեկը պիտի նկարիչ ստեղծվի, այս մեկը, չգիտեմ, հողագործ դառնա, ստեղծվի, այս մեկը ուսուցիչ եւ այլն եւ այլն։ Աստված տալիս է բոլորից հավասար հնարավորություններ, նայած թե մենք այդ հնարավորությունները ոնց մեր մեջ կզարգացնենք եւ կբացահայտենք։ Երբ որ մենք ասում ենք, որ ես ուզում եմ իմ շնորհը գտնել թե որն է, ու ես մտածում եմ, պետք է ուսուցիչ դառնամ, իրավաբան դառնամ, բանվոր դառնամ, թե ինչ դառնամ, նշանակում է ես իրականում կորցնում եմ հնարավորությունը իմ իրական շնորհը գտնելու։ Այսինքն այդ ներքին երկխոսությունը ես ինչ պիտի դառնամ։ Սա իրականում մեր ստեղծած օրակարգն է, որտեղ որ մենք փորձում ենք արդարացնել մեր ոչինչ չանելը։ Հետո մենք իրականում ոչինչ չենք դառնում եւ կամ ինչ որ մի բան ընտրում ենք, այն ինչ որ հնարավոր է, ու սկսում ենք տարապել, վայ, ես ինչ, ես իմ առաքելությունը չի, սա չէ, այդպես չի։ Խնդիրը այստեղ ոչ թե որ ինչ ես անում կյանքում, այլ ինչպես ես անում։ Էս ավելի կարևոր։ Իսկ Աստված այո յուրաքանչյուրից տալիս է այն տաղանդները, այն հիշում եք ավետարանի առակը, որ մեկին տալիս է 1-ը, մեկին 5-ը, մեկին 10, ասում է գնացեք շահեք։ Հիմա մեկին Աստված տալիս է 1, մեկին կապ չունի քանակը, կապ չունի տեսակը, կապ չունի։ Կարևորը մենք այդ շնորհները, այդ տված հնարավորությունը ոնց են կիրառում մեր կյանքի ընթացքում։ Այստեղ ոչ թե ինչ ենք անում, այլ ոնց ենք անում։ Հետևաբար գուցե այդ տաղանդը բոլորիս համար հենց Քրիստոսի խաչը կրելն է։ Ինչի անպայման մենք պետք է հարցնենք, ես ուսուցիչ դառնամ, թե չգիտեմ, ինչ ուզում ես դառի, լավ եղի, ազնիվ եղի, նվիրյալի եղի քո գործին։ Այդ նվիրումն է, որ քեզ սիրել է տալիս, այն ինչ որ դու անում ես։ Հետևաբար այստեղ եւ այդ ամեն ինչի մեջ այդ խաչն է, խաչը, որ մենք պիտի կրենք, Քրիստոսի խաչը, որ ասես վերցրու քո խաչ արի իմ հետևից։ Գուցե հենց այդ խաչն է այդ տաղանդը, որը Քրիստոս բոլորիս տալիս է, ու մենք այդ խաչը չենք կրում։ Տանում պահում ենք, ասում ենք, երբ որ պետք լինի կհիշենք, կգանք այդ խաչը կհանենք։ Հետո մինչև հետ ենք այս խաչը չկա, կորած է կամ տեղն չեն գտնում։ Այնտեղ վերջում Երբ որ մարդը ինքը իրեն է բացահայտում, այո, այս ճանապարհով բացահայտում է նաև Աստծուն։ Հիմա այդ դա է դժվար, որ ոնց հասկանաս, որտեղ դու կարաս անանց։ Ջորջան, կներեք, այդ նկարիչի մեջ է, որ դու կարաս նկարչությամբ քեզ անընդհատ բացահայտես, կարող դու բանաստեղծ ես, անընդհատ քեզ կարողանում ես բացահայտես, չէ՞ որ դա ինչ-որ ստեղծագործական վիճակ է։ Նայեք, մի քիչ ես համաձայն չեմ այդ ձևակերպումի հետ։ Ես ասում եմ, կյանքի նպատակը, գեր նպատակը, այն չի, որ մենք գտնենք, ես նկարիչ պիտի լինեմ, կամ չգիտեմ ինչ պիտի լինեմ։ Դրանից առաջ շատ ավելի կարևոր հարց կա, մարդ լինելն է։ Երբ որ դու մարդ է լինում, եւ ինքը իրեն իբրև մարդ փորձում է բացահայտել, այդ ժամանակ ավելի հեշտ է իր համար տեսանելի դառնում, ինքը նկարիչ է, ինքը երգիչ կարա լինի, թե ինչ։ Գիտեք, հիմա այդտեղ բարդ բան չկա մեծ հաշվով, ժողովուրդ ջան։ Հիմա եթե ես ուզում եմ նկարիչ լինեմ, բայց ես փորձում զգում եմ, ես դա իմը չի, ես չեմ կարող, իրապես ես չեմ կարող նկարել։ Հիմա այդտեղ բարդ մաթեմատիկական հաշվարկ չկա, որ հասկանամ, որ այս է իմը չի։ Զբաղվեմ մի բանով, որ իմ մոտ ստացվում է, իսկ որպեսզի հասկանամ ստացվում է, թե ոչ, ես պետք է անկեղծ ջանքներ դնեմ այնտեղ։ Ինքնախապեյությամբ, եթե ես անկեղծ ջանք եմ ներդնում, ոչ թե ինքնախապեյությամբ, այսպես ինչ-որ գործողություններ եմ անում, ես կգտնեմ ինչ կարող եմ ես անել։ Էսա շատ կարևոր։ Եվ ի վերջո այդ ամենի հետ զուգահեռ, ոչ ավել, ոչ պակաս, ես չեմ ուզում այսպես ստորադասեմ, մի մոռացեք մեկ բան, աղոթքը։ Մենք այդ ամենով հետ, այդ ամեն չէ զուգահեռ խնդրում ենք Աստված ջան, մեզ ճանապարհ ցույց տուր։ Մեզ օգնիր, մեզ առաջնորդիր, բայց այդ չի նշանակում, որ դու հետ ընկնես, Աստծուն գցես առջևումդ, ասես Աստված ջան, դե դու ասա որ գնամ, ես գամ, չէ, դու պետք է Աստծո ձեռքը բռնած իր հետ քայլես։ Այս ամենակարևոր բանը, իսկ ինքդ քեզ բացահայտելը ես կարծում եմ յուրաքանչյուր մարդու կյանքի համար ամենակարևոր եւ ամենահեշտ ճանապարհն է, հեշտ ստեղծագործական առումով։ Միշտ չի ստացվում։
Որտեվ ինքներս մեր հետ անկեղծ չենք, դրա համար չի ստացվում։ Ամեն գործ բարի պիտի լինի ու ասենք Այո։ Մենք ունենք հարց նաև էլեկտրոնային տարբերակով, եթե կարելի է այս հարցին փորձենք անդրադառնալ արագ։ Թագավորության մասին է հարցը, որ Սատանան 1000 տարով փակվեց, արդյոք հարցնում է Սատանան դուրս է եկել արդեն այդ կապանքներից եւ այն խառնաշփոթը, որ այսօր աշխարհում կա, դրա պատճառը հենց դա է։ Իհարկե, հազարամյա թագավորության հետ կապված երկու տեսակետ կա, որ հազարամյա թագավորություն ասելով պետք է հաշվել կոնկրետ 1000 տարի Քրիստոսի հարությունից հետո։ Եվ ասում են մոտավորապես 1030-ական թվականներից հետո այս տեսակետի կողմնակիցները Սատանան ազատ արձակվեց եւ 1030 թվականից հետո Սատանան սկսեց աշխարհը խառնել։ Բայց մեր եկեղեցու հայրերը ավելի շատ երկրորդ այս տեսակետի կողմնակից չեն։ Մեր եկեղեցու հայրերը երկրորդ տեսակետի կողմնակից է, որ այդ հազարամյա թագավորությունը կոնկրետ 1000 տարին չէ։ Հազարամյա թագավորությունը մինչև Քրիստոսի գալուստն է։ Այսինքն դա փոխաբերական իմաստով հազարամյա թագավորություն եւ Քրիստոսի գալուստից հետո Սատանան պիտի ազատ արձակվի, գայթակղեցնի մարդկանց եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն ավելի մեր եկեղեցու դիրքորոշումը կամ տեսակետը հենց սա է, որ հազարամյա որ Սատանան այս պահին էլ կապանքների մեջ է, որտեղ մեր վրա իշխանություն չունի։ Յուրաքանչյուր քրիստոնյայի, յուրաքանչյուր իրական քրիստոնյայի հավատացյալ մարդու վրա Սատանան իշխանություն չունի։ Սատանան մինչև այսօր էլ մեր պարտված թշնամին է։ Եվ հետևաբար, այո, այսօր այս սատանայի, այն ինչ որ մեր գործած չարիքն է, սատանայի վրա գցել պետք չէ։ Այն չարիքը այսօր ինչ որ կա աշխարհում, այդ մարդն է, դրա հեղինակը, ոչ թե սատանան։ Ամենահեշտ ձևն է, ամեն ինչ գցել սատանայի վրա, մենք մեղավոր չենք, ընխեղճ սատանան է մեղավոր։ Բայց Աստվածաշնչում գրված է, որ այս աշխարհը սատանայի իշխանության տակ է։ Այո, որովհետև մենք ինքներս եսակենտրոն ենք, էգոիստ ենք, սատանան մեր մեջ է, մեր միջով է գործում, սրա մասին է խոսքը։ Ես չեմ ասում չարը չկա, ես չեմ ասում չարը գոյ, բայց այդ չարի հեղինակը մենք ենք։ Բայց առանց եսի ինչպես ապրել։ Նայած թե այդ եսը ինչ է։ Առանց եսի ես երբեք չեմ, ես երբեք չեմ ասել առանց եսի պետք է ապրել։ Այստեղ կարևորը եսի բովանդակությունը, ես ասելով ինչ նկատի ունենք։ Ընդհակառակը մեր ես Աստծո եսը պիտի լինի։ Աստծո պատկերն է մեր եսը։ Այս դեպքում իհարկե առանց եսի հնարավոր չի ապրել։ Աղոթենք։ Պահպանյաց մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ, սուրբ եւ պատվական խաչիկո, փրկյա, ազատյա, հերևելի եւ հանրեվույթ թշնամվույն, արժանավորյա գոհության փառավորելս, հայր եւ զորթի եւ սուրբ հոգի այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ապրեք։